Ինձ հետաքրքրում է, դուք ասացիք, որ կառավարությունը եւ իշխանությունը ամեն ինչ անում են, որ Սիրիա հայերի խնդիրները լուծվեն, բայց կա կարծիք, որ այն ամեն ինչ անում է Սփյուռքի նախարարություն եւ առհասարակ կառավարությունը, զուտ շոու է, զուտ ֆանտաններ են հրավառություն, մեջը բան չկա։ Ինձ հետաքրքրում է ձեր կարծիքը սրա մասին եւ արդյոք ռեալ կոնկրետ քայլեր արվում են թե չէ։ Միանշանակ իհարկե չեմ տեսնում ձեր կարծիքը։ Դա իմ կարծիքը։ Շոուի խնդիր չկա, դա երևի այդ շոուն ավելի շատ դրադարանջոցներ է, որ այդպես են մատուցում։ Իսկ իհարկե կառավարությունը անում է իր հնարավորությունների շրջանակում։ Կառավարությունը չի կարող իդեալական պայմաններ ապահովել։ Ես արդեն նշեցի, որ եթե այլևս նրանք որոշեն Հայաստան գալ, պետք է նաև հաշտվեն այն իրավիճանը, որ ինչ-որ մի մարզ ունեն ապրել, կամ Արցախ ունեն ապրել, կամ սահմանամերձ ինչ-որ մի շրջանում ապրել։ Իսկ ինչ վերաբերում է կառավարության մտահոգությանը, դա անիրպահ է և ակնհայտ է, և կարծում եմ առաջիկայում ավելի նոր տարբերակներ կառաջարկեն, նոր հնարավորություններ։ Ես ընդամենը կարողացնեմ, որ իրոք սիրական իշխանությունները բավականին լուրջ գործունեություն են իրականացնում այ համայնքի համար, և ամեն ինչով ցանկանում են օգնել և հնարավորինս օգնում են։ Այն ինչի մասին մենք խոսեցինք այ համայնքի հետ հանդիպման ընթացքում, մենք ընդամենը ծանոթացրինք այն ավտոնությունները, որ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից տրվում է Սիրիայի բոլոր մեր այրենակիցներին, ովքեր ցանկանում են ապրել հետագայում Հայաստան, դա վերաբերում է նախակրթարաններում անվճար ուսուցման, միջնակարգ կրթության անվճար տրամադրման, բարձրագույն ուսումնական հաստատություններում բակալավրատի մասով անվճար ուսուցման ապահովման, ինչպես նաև անվճար փաստաթղթերի տրամադրում և տարբեր մարզերում հնարավորինս օգնություն հարկային առումով, հարկային ապահովությունների տրամադրում ներդրումային դաշտում գործունեություն իրականացնելու կամ ընդհանրապես բիզնես ծրագրերին մասնակցելու առումով։ Եվ պետք է նշեմ, որ բավականին նաև դա ոգևորեց մեծ մասին։ Իհարկե պետք է նշեմ, որ նրանց նախկին գործունեությունը տնտեսական բնագավառում չէր կարող իհարկե համապատասխանեցվել Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը, կամ օրենսդրական կետեր տնտեսական դաշտում, որոնք չէին համապատասխանում Սիրիայի օրենսդրությանը։ Շատ հաճախ մեր օրենսդրությունը ավելի արտոնյալ իրավիճակ էր ստեղծում, քան Սիրիայի տնտեսությանը, և շատ հաճախ հակառակը։ Այնպես որ նրանք պետք է համակերպվեն այդ փոփոխությունների հետ և պետք է իրենց գործունեությունը իրականացնեն։ Տեղում ես նշեցին նաև, որ հայ համայնքի հետ հանդիպման ընթացքում, որ իրոք կան սիրիացի գործարարներ, ովքեր արդեն իրենց գործունեությունն են իրականացնում Հայաստանի Հանրապետությունում, որ և բավականին գոհունակությամբ արտահայտվեցին դրա մասին, սակայն միաժամանակ կային նաև խոսքեր, որտեղ արժանանում են ոչ արդարացի մրցակցության տեղի գործարարների կողմից և որոշակի անարդար քայլեր կատարվում են։ Մենք իհարկե կիսում ենք այդ մտահոգությունը և կփորձենք ամեն ինչ տեղափոխել հավասար մրցակցային դաշտ։ Ես դեպտակ մի բառ այս ասեմ, նաև շուվի դինատականների խնդիրը միշտ են կարողան հարցը, հասկանալի է, որ նայած ով ինչպես է գնահատելու, այնպես է կարող է ինչ-որ ձևակերպում ունենալ։ Օրինակ, մեր այդ խոսակցությունների ժամանակ Սիրիայից մի հայտարարել է հանդիպման ժամանակ, որը եկել էր Հայաստան, հետո վերադարձել էր, և ինձ ինքը իր ասեց բառերով, ասեց, այնով որ մնալու է Հայաստանում կմնա, այնով որ Հայաստանից գնալու է կընտրի այլ երկիր գնալու է, ինչքան էլ իր համար լավ բաներ դու կանես։ Հասկանալի է, որ իրար մեջ ապացուցելու նորից Հայաստանից այլ երկիր գնալու եվրոպական ուղղակի երկիր, մարդիկ միգուցե օգտագործելու են, ասելով շոհեթը։ Հա, մենք առաջ անգամ ենք այսպիսի իրավիճակ ենք ունեցած։ Չմոռանաք, օրինակ, այն խնդիրները, որոնք ծագեցին, երբ որ բոլոր դպրոցներում Սիրիայի երեխաներին ունեցին, և հետո հասկացան, որ դասարաններում կա օրինակ նույն լեզվական հարցը, ասենք սպիտակ թե չէ։ Ասենք, եթե սրա պատճառով կարող է երեխաները դասարանում իրար լավ չհասկանան, հետո որոշեցին, որ մի ընդհանուր դպրոցում պետք է լինեն, որտեղ դասախոսներ լինեն լեզվով խոսեն, որտեղ
Սա բոլորը հարցեր է, որ մենք պետք է հաղթանենք, մինչև որ այս հաղթահարումները գնում են, որ սրամությունները գտնեն։ Տարբեր մեկնաբանություններ կարող են լինել նաև շորների անվանները։ Բայց եթե մենք հանդիպում ենք, գիտակցում ենք, այդ խնդիրներին ոչ ոք ճիշտ լուծում տանք մեր սխալները աշխարհներում, բնականաբար այն ժամանակ մեր գործողությունները շուտ չի լինի, բայց թե որևէ սխալ չունենք, առանց դրանից ի վերջո